Bağlıca Joğurcan, yes mehret dağayım. Ben Pan Koçan'ın harcını. Orada ka. Pan Koçan, de zamanak oknutunek bajanı Joğurtin. Me yegrum tüçek tabi martik piti dur çıkam yegris. U hima Monsadar Nikola vor ekela. İz zaman şat martik en uzun dur çıkam. Xiyek zeratoru toğul. Մեկ մեկ մարդկային աշկարակ տակ, ոչ թե զո։ Հիմ աթորը թողել։ Ճիշտ ամի քիչ կոպիտ, բայց դեռ չէ, ճիշտ։ Ճիշտ ամը ճիշտ ամը մամի հա։ Ամենից լավ հարցը ուղի հարցն է, առանց այն շլիֆով գայի, առանց սլաղելու, ամենից ճիշտ հարցը ուղի հարցն է։ Առաջի ցանկությունս եղել է ուղղակի ազատ ինքյանքով ապրել, որովհետև ես ուղղակի խոստովան եմ, ամենից ծանր բեռը նախագահի պաշտոնում իմ համար եղել է ամենօրյա պատասխանատվության զգացում։ Դու ամեն օր գիտես, ոնց որ երկրում ինչ լինի, ինչ լինի, ամեն վերջին այնպես մարդու դարդը, ոնց որ քո դարդը դա դառնում։ Եթե դու պատասխանատվության զգացում ունես, պաշտոնը զբաղեցնել է ծանր բեռը։ Եթե պատասխանատվության զգացում չունես, աթոռ զբաղեցնելը կայֆ է։ Հետո ժամկետ լրացավ, իմ համար դալավ առիթ էր ուղղակի ասել, որ հա երկու տարուց ավել իրավունք չունեմ պաշտոնավարելու, և թողեցի, գնացի, և ապրում էի իմ ազատ կյանքով, բայց կրկնեմ, ահռելի պատասխանատվություն է։ Եվ մեր ժողովուրդն էլ մի բան էլ կա, չէ՞, մեր ժողովրդի մոտ ինչ լինում ա, չի լինում ա, անպայման առաջի դեմքի հետ ենք ապրում։ Անպայման առաջի դեմքից սպասում են այս կամ այն հարցերի լուծումը, և սա կրկանակի եռակի բեռ ա դնում հենց քո ուսերի վրա։ Հիմա առաջինը ուսերը պետք է դիմանան, ոնց որ իմ մոտ ոչինչ, նորմալ ա։ Բայց նաև ամենից կարևորը, որ դու պետք է զգաս, որ սենց է, որ դա քեզ այդ պատասխանատվության բանը քեզ չի ջարդում։ Անկեղծ ասեմ, եթե մեծ է պատասխանատվության զգացումը, նաև այդ զգացումը նաև քեզ կարա մաշեցնի։ Միգուցե այդ ընդմիջումը վատ չէր կոնկրետ իմ համար, սենց վերագնահատելու լիքը հարցեր, նաև հնարավորություն ստացա իմ վրա աշխատելու այլ ոլորտում, սենց այլ մասշտաբների մեջ, այլ երկրների հետ, այլ կարճաշփումների մեջ, բավական նոր և խորը գիտելիքներ եմ ձեր բերել և փորձ, որը անկասկած պետք է գալու Հայաստանին, հատկապես ներդրումային միջավայրը վերափոխելու և նոր զոր ավելի մեծ ավանի ներդրումներ Հայաստան բերելու համար։ Եթե, քանի որ ներդրումներից ասացի, չխնաժամի, տնտեսական չխնաժամի այսօրվա պատճառներից մեկն էլ ներդրումների զորացումն է։ Այս երեք տարում մեր ներդրումները հասան զորական վիճակի։ Ես վերջերս թվեր եմ բերել, իմ նախագահության օրոք, երբ դարել եմ նախագահ, եղել է ընդամենը 125 միլիոն դոլարի ներդրում կուտակային անկախությունը ձեր բերելուց հետո, ես պաշտոնը թողելուց 4 միլիարդից ավել է եղել ներդրումները Հայաստանում։ Այն ժամանակվա 4 միլիարդը, այսօրվա գներով մոտավորապես 6 միլիարդը։ Սա նշանակում է, որ ուղղակի շատ հանգիստ հիմա մենք կարող ենք ապահովել տարեկան 1 միլիարդ դոլարի ներդրում։ Մեր ցարագրում մի քիչ ավելի քիչ են գրել, բայց իրականում ավելի շատ ենք անել։ Մի քիչ երկարացրեցի, սովորաբար հետարքիր է, ամեն տեղ հարց տվողն է երկարացնում, հիմա ես պատասխան տվողը երկարացրեցի։